Ես ընդհանուր առմամբ պարոն նախագահին ներկայացրեցի վերջի 7 տարիներին այս կտրվածքով համատեղ կատարված աշխատանքների մասին և նախանշեցի այն ուղղությունները, որոնք մենք գտնում ենք առաջի կատարում մեր ծրագրերը իրականացնելու նկատառումներից ելնելով, որը մենք վաղը գրավիրենք համատեղ նիստ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանության կարգավորող մարմինների միջև հաստատենք այդ ծրագիրը և կշարունակենք աշխատել, ինչպես աշխատել ենք նախկինում։